Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում ենք սեղմել like և բաժանորդագրվել մեր ալիքին։ Հարություն Ռոստոմյան, հենց ինքը իջմյած ինձի Հարութիկ, ինչպես անհետացավ լեգենդար օրենքով գողը և արդյոք ճիշտ է այն տեղեկությունները, որ Հարութիկը առայսօր ողջ է և ապրում է Հայաստանից դուրս հանգիստ և հասարակ կյանքով։ Հարգելի բարեկամներ, ձեզ ենք ներկայացնում բացառիկ մանրամասներ օրենքով գող Էջմիածնցի ինձի Հարութիկի կյանքից և անհետացման վերջին օրերից։ Հարություն Ռոստոմյանը ծնվել է 1956 թվականի նոյեմբերի 21-ին Էջմիածնի շրջանի Ոսկեհատ գյուղում։ Ընդհանուր առմամբ դատապարտվել է 4 անգամ, որից մեկի պատիժը կրել է ռուսական Չիստազեռնի աքսորավայրում, որը գտնվում էր Նովոսիբիրսկում։ Այդ տարածքում սովետական իշխանությունները պահում էին ամենաանկառավարելի անհատներին, ուր ապրելու հնարավորությունը հավասար էր զրոյի, բայց Հարություն Ռոստոմյանը կարողացել էր դիմակայել։ Հարություն Ռոստոմյանը որպես օրենքով գող թագադրվել է 1982 թվականին 25 տարեկան հասակում։ Քրեագետները Էջմիածնցի Հարութիկին համարում էին քրեական աշխարհի ամենակարկառուն ներկայացուցիչներից մեկը։ Միևնույն ժամանակ նշում, որ Հարություն Ռոստոմյանը, լինելով ծնունդով Հայաստանի սրբավայր համարվող Էջմիածնի շրջանից, բավականին աստվածավախ մարդ էր, ինչպես նաև սրբորեն պահպանում էր գողական աշխարհի չգրված օրենքները և համարվում էր այդ արժեքների իրական կրողներից։ Հենց նրան էին ասում, որ միայն ինքը կարող է փոխարինել Սվոյ Ռաֆին և նույնիսկ դառնալ ավելի հայտնի, քան քրեական աշխարհի կնքահայրներ։ Ըստ մասնագետների, Հարություն Ռոստոմյանը բարի, բայց միևնույն ժամանակ խիստ որոշումներ կայացնելու հատկություն ուներ և անգամ չէր խնայում յուրայիններին։ Միգուցե հենց դա է եղել պատճառը, որ 1995 թվականին մոսկովյան ռեստորաններից մեկում նրա և օրենքով գող Միրոնի նախաձեռնությամբ որոշվում է, որ Զախարի Կալաշովին Շակրո Մալադոյին թագազրկելու համար պետք է գողական սխոտկա հրավիրել։ Թագազրկելու պահանջը այն էր, որ Շակրոն չէր հետևում գողական չգրված օրենքներին և զբաղվում էր թմրաբիզնեսով, ինչպես նաև վերահսկում էր հերոինի մատակարարման շուկան, իսկ թե ինչու իրականում չկայացավ այդ հավաքը, այդպես էլ մնաց անհայտ։ Նշենք նաև, որ Էջմիածնցի օրենքով գող Հարութիկի անհետացման փաստը շատ մութ կողմեր ունի։ Հարութիկը անհետացել է 1999 թվականին Մոսկվայի օդանավակայանից։ Նրա անհետացման մասին մի քանի վարկածներ էր շրջանառվում։ Ըստ շրջանառվող առաջին վարկածի, որը ի դեպ տարածվել էր հենց ռուսական հատուկ ծառայությունների կողմից, Հարութիկը սպանվել է Մոսկվայում օրենքով գողեր Հայկ և Արայիկ Առաքելյան եղբայրների կողմից, իսկ դին այդպես էլ չի հայտնաբերվել։ Նաև ասենք, որ օրենքով գող եղբայրների 2004 թվականին սպանվեցին Պետերբուրգում։ Ըստ շրջանառվող երկրորդ վարկածի, երբ Հարություն Ռոստոմյանը Նովոսիբիրսկի բանտից էտապով տեղափոխվում էր Երևան, ըստ ականատեսների Մոսկվայի օդանավակայանում ինքնաթիռից իջնելուց հետո սպիտակ Մերսեդեսով ՖՍԲ-ի աշխատակիցներ են մոտեցել նրան, վկայական են ցույց տվել և նստեցրել մեքենան ու տարել անհայտ ուղղությամբ։ Սակայն ըստ մեզ հասած մեկ այլ վարկածի, իրականում ամեն ինչ այդպես չէ, որ եղել է։ Ասում են, որ Հարութիկին հաջողվել էր իր հզոր կապերի միջոցով էտապից առաջ կազմակերպել իր անհետացումը, որպիսի հետագա իր կյանքը անցկացնի խաղաղ և հանգիստ ազատության մեջ։ Նովոսիբիրսկից տեղափոխվելու ժամանակ, երբ իջել է Մոսկվայի օդանավակայան, նրան ուղեկցող ՖՍԲ-ի երկու աշխատակիցները Երևան թռչող ինքնաթիռի փոխարեն Հարութիկին ճանապարել են եվրոպական երկրներից մեկը թռչող ինքնաթիռով։ Ասում են, որ Էջմիածնցի Հարութիկի մոտ ազատության մեջ հանգիստ կյանքով ապրելու գաղափարը ծագել է, երբ Նովոսիբիրսկի խիստ ռեժիմով բանտում մի քանի շաբաթ միայնակ անցկացրեց պատժախցում։ Հենց այդ օրերին նա ինքն իրեն խոսք է տվել, որ եթե իրեն հաջողվի ողջ առողջ դուրս գալ այդտեղից, ազատության մեջ հայտնվելու առաջին իսկ հնարավորության դեպքում փոխելու է իր կյանքը, և այլևս երբեք չի վերադառնալու այդտեղ, և այդպես էլ եղավ։ Հարգելի դիտողներ, հատուկ ձեզ համար մի փոքր հատված ներկայացնենք քրեագետ Սերգեյ Գալոյանի Երևանի գաղտնիքները գրքից, որտեղ ծավալուն անդրադարձել է Հարություն Ռոստոմյանին։ Փետրվարյան ցուրտ առավոտը գուցե սովորական մի օր էր Նովոսիբիրսկի բանտի աշխատողների և ազատազրկվածների, բայց ոչ Հարություն Ռոստոմյանի համար։
Նրան փոխադրում էին Երևան, փոխադրում էին Էտապով։ Միջահասակ ձիգ կազմվածքով տղամարդը ցավով նայում էր բանտի պատուհաններին, որոնց հետևից երևում էին իր նման մարդկանց դեմքերը։ Նրանցից մի քանիսին բանտի ղեկավարությունը նույնիսկ բակ էր դուրս բերել Հարութիկին հրաժեշտ տալու համար։ Դա թատերական ներկայացում էր, որովհետև մի քանի ժուրնալիստի էին հրավիրել, ովքեր պետք է լուսաբանեին օրենքով գողի տեղափոխությունը։ Ոչ միայն տեղացի, այլև Մոսկվայի ու Հայաստանի ժուրնալիստներից 1-2-ի համար հնարավորություն էին ստեղծել հանդիպել նրան, զրուցել նրա հետ։ Ինչու՞, ոչ Նովոսիբիրսկի, ոչ էլ Ռուսաստանի իրավապահներին, քրեակատարողական հաստատությունների աշխատակիցներին բնավ չէր հետաքրքրում այս մարդու ճակատագիրը։ Նրանք պարզապես ուզում էին իրենց համար գովաստ ապահովել։ Գիտեին, որ ժուրնալիստները կփորձեն փորփրել ամեն ինչ, Հարութիկի մասին գրելով խոսքը բացեին նաև Նովոսիբիրսկի բանտի մասին։ Անհայտությունից դուրս կգային նաև իրենք, բանտային աշխատողները։ Խորհրդային միության փլուզումից հետո այդ ավերակ դարձած երկրի ազատ անկախ հռչակված բոլոր տարածքներում առավել պահանջված գրականությունը, առավել մեծ վարկանիշ ունեցող սերիալները կրիմինալ աշխարհի մասին պատմություններն էին դարձել։ Գուցե գրքերում կամ սուր սյուժետային հեռուստասերիալներում նաև իրենք մնային պատմության մեջ, վախենալու բան չունեին։ Հարութիկը խոսել շատ չէր սիրում և ավելորդ բաներ չէր ասի։ Այդպես եղավ նաև մի տիկնոշ պարագայում, երբ նա հազարավոր կիլոմետրեր կտրելով Հայաստանից եկել հասել էր Նովոսիբիրսկ, որպիսի հանդիպի Ռոստոմյանին։ Մի քանի ժամ նստել էին տեսակցության սենյակում։ Հարութիկը ոչինչ չէր խոսում, ոչինչ չէր պատմում։ Ժուրնալիստուհին փորձում էր հարցերի միջոցով ստանալ իրեն հետաքրքրող պատասխանները, բայց Հարութիկը ոչինչ չասաց։ Եվ ինչ ասել, ինչ պատմել իր մասին։ Ժուրնալիստուհին իրեն հետաքրքրող հարցերի պատասխանները կարող էր ստանալ կրկնահանցագործ ռեցիդիվիստ Հարութիկ Մականնով օրենքով գող Հարություն Ռոստոմյանի դեմ հարուցված քրեական գործերին ծանոթանալով։ Եթե նա այդ կինը կարող հասել էր ստանալ Հարութիկի հետ հանդիպելու թույլ տվություն, հասել էր Հայաստանից այսքան մեծ հեռավորության վրա գտնվող Նովոսիբիրսկ, ապա կարող էր նաև իր գրությունը գրել քրեական գործերը ուսումնասիրելու համար։ Մի քանի ժամ նստեցին տեսակցության սենյակում, իրենց ուշադիր հետևող բանտապետի տեղակալ մայոր Աֆանասի Պետլյարովի հսկողության տակ և լուռ մնացին։ Հարութիկը ոչ մի բառ չասաց, իսկ թե հետո ինչ գրվեց այս հանդիպման մասին Նովոսիբիրսկի բանտի աշխատակիցները չիմացան։ Բակ դուրս եկած Հարութիկին բարի ճանապարհ էին մաղթում նրա կալանավոր բախտակիցները, թեև ինչ բարի ճանապարհի մասին խոսք կարող էր լինել։ Մի բանտից տեղափոխում էին մի ուրիշ բանտ, ոմանք լաց էին լինում, թեև բանտում կամ գաղութում աշխատում են արցունքները զսպել, տղամարդուն վայել չէ։ Օդանավակայանի փոքրիկ սրճարանի անկյունի սեղանին քաղաքացիական հագուստով 3 տղամարդ էին նստած։ Անծանոթ մարդը չէր կարող գլխի ընկնել, որ նրանցից մեկը բանտարկյալ է, իսկ մյուս 2-ը ուղեկցորդ։ Տարիներ տասնամյակներ շարունակ խորհրդային միության մի բանտից մյուսը կալանավորին տեղափոխում էին գնացքով, ձեռնաշղթաներով։ Ժամանակները փոխվել էին, արդեն ավելի հեշտ ու շահավետ էր ազատազրկվածին ինքնաթիռով տեղափոխելը։ Թրիշկի սկսվելուց հետո, երբ ինքնաթիռը բավարար բարձրություն հավաքեց, Հարութիկին ուղեկցող սպաներից մեկը նրան ասաց. «Հավանաբար այստեղ դժվար է եղել, տնից տեղից հարազատներից հեռու, նույնիսկ թշնամիներից հեռու դժվար է ապրելը. Եթե անգամ բանտում ես, ապա ավելի լավ է քո երկրի բանտում լինես. Մարդ հոգնում է անվերջ փախուստներից, անվերջ հեռացումներից. Գալիս է մի պահ, երբ հոգնում ես ճակատագրից փախչելով. Հսկիչ սպան հավանաբար էության փիլիսոփա էր, սակայն նրա խոսքը օդում կախված մնաց. Հարութիկը լուր նայում էր ինքնաթիռի պատուհանից, նա խոսել չէր սիրում. Իսկ ինքնաթիռի պատուհանից միայն ամպեր էին երևում, որոնց նայելով թվում էր, թե անիրական մի աշխարհում ես։ Նրա համար շատ ավելի հեշտ կլիներ Աստծո առջև կանգնել, քան իջնել երկիր, որտեղ ուր ծանր հիշողությունները ավելի շատ են։ Դժվար դաժան մի կյանք է ապրել, որին շատ քչերը կարող էին դիմանալ։ Հատկապես այնտեղ Նովոսիբիրսկում երիտասարդ տղամարդն իսկական գեհենի միջով անցավ։ Հարությունը հատկապես չի մոռանա այն թաց ու ցուրտ մենախուցը, որտեղ անցկացրեց իր կյանքի 1 տարի 2 ամիսը։